Երկրապական օրականների միության 12-րդ համարում արի պատվիրակներին խոսք ունի ասելու Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ Երկրապահ կամավորականների միության համագումարի հարգելի մասնակիցներ, պատվիրակներ, հարգելի հյուրեր։ Նախ թույլ տվեք ողջունել ԵԿՄ համագումարը և մաղթել, որ այս համագումարի արդյունքներով կազմակերպությունը նոր շունչ ստանա և նոր տրամադրություն։ Երկրապահ կամավորականների միությունը Արցախյան ազատամարտի հորձանուտում ստեղծված կազմակերպություն է, որն իր սկզբան ընդգրկում էր ազատամարտում անմիջական ավանդ ունեցող ազատամարտիկների սպարապետ Վազգեն Սարգսյանի գլխավորությամբ։ Այս կազմակերպությունը ստեղծել են լեգենդար մարդիկ, ում խիզախության, արյան և կյանքի վրա է կառուցվել Հայաստանի անկախ պետականությունը, Արցախի անկախ պետականությունը, մեր ժողովրդի անվտանգությունն ու հաղթանակը։ Ուզում եմ սա հստակ արձանագրել, որովհետև ժամանակը ժամանակի ընթացքում տեղի ունեցած շատ իրադարձություններ ու երևույթներ մի տեսակ երկրորդ պլան են մղել այս հանգամանքը։ Եվ որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ ուզում եմ ասել, որ խոնարհվում եմ ազատամարտիկ առաջամարտիկների այն սերնդի առաջ, որը չշփոթվեց, խուճապի չմատնվեց ցեղասպանության ու ավեր տեսած մեր ժողովրդի առջև ծառացած մարտահրավերներից, և հայկական զինված ուժերի բացակայության պայմաններում անհավասար մարտի բռնվեց հանուն մեր հայրենիքի, հանուն մեր ժողովրդի, հանուն մեր երազանքների պաշտպանության։ Քավլիցի, չեմ ասի, թե այսպիսի առաքելություն ստանձնած բոլոր ազատամարտիկ առաջամարտիկները հետագայում դարձան ԵԿՄ անդամ, բայց որ ԵԿՄ-ն իր հիմնադրման պահին 100%-ով կազմված էր այսպիսի մարդկանցից աներկբա է։ Իսկ մեր արժանապատվության և ինքնիշխանության համար մղվող այդ մարդը իսկապես անհավասար էր, որովհետև շատերը մոռացել են Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցների դեմ ի սկզբանե հարձակումներ էին գործում ոչ միայն ադրբեջանական, այլև խորհրդային ուժերը, զինված ուժերը։ Եվ իրավիճակը, այո, Ղարաբաղյան հակամարտության այն սկզբնական օրերին օրհասական էր թվում։ Թվում էր չկա ոչ մի շանս, ոչ մի հնարավորություն մեր ժողովրդի համար, բայց Ղարաբաղյան պատերազմում էլ, ինչպես Սարդարապատի ճակատամարտում, տեղի ունեցավ այն, ինչ թերևս հակառակ էր բոլոր վերլուծություններին ու սառը հաշվարկներին, որովհետև սառը հաշվարկները, որպես կանոն, հաշվի չեն առնում ոգու և միասնության ուժը, որ հայ ժողովուրդը ուներ 1988 թվականից, և թույլ տվեք ասել, ունի նաև այսօր Հայաստանում, Արցախում և Սփյուռքում։ Սիրելի բարեկամներ, Ղարաբաղյան ազատամարտի մեծագույն դասն ու հետևությունը կարևորագույն նշանակություն ունի մեր երկրի ու ժողովրդի հետագա ճակատագրի համար։ Այդ ազատամարտով մենք ապացուցեցինք, որ ի վիճակի ենք սեփական ճակատագրի տերն ու տնորենը լինել։ Մենք ի վիճակի ենք թղթե շերեփով աղերսողի մեր կարգավիճակը փոխարինել երկաթե ձեռքով, խաղաղասեր մտքով ու անպարտելի ոգով խաղաղությամբ պարտադրել և ոչ թե աղերսել։ Եվ ուզում եմ հատուկ ընդգծել, խաղաղություն պարտադրել ենք մեզ պարտադրված պատերազմում։ Հարկ եմ համարում ընդգծել նաև երկրապահ կամավորականների միության անդամ չհանդիսացող
բոլոր ազատամարտիկներին շնորհակալություն եմ հայտնում նույնպես այս պատմական վստահությունը մեր ժողովրդին ներշնչելու համար։ Եվ հույս եմ հայտնում, որ իսկապես այս համաժողովը կդառնա բոլոր ազատամարտիկների համախմբման համաժողով։ Բայց նաև ուզում եմ ընդգծել, որ պատմական այս վստահությունը մեզ ամենևին էլ ագրեսիվ և ռազմատենչ չի դարձրել։ Վազգեն Սարգսյան այս կապակցությամբ կարծում եմ շատ հստակ է արտահայտվել. ոչ ոք այնքան խաղաղություն չի ուզում, որքան ես, ասել է նա։ Կարծում եմ սրանք խոսքեր են, որ մեզնից յուրաքանչյուրը այսօր կարող է կրկնել։ Եվ այո, տարածաշրջանում համապարփակ խաղաղություն և կայունություն հաստատելը մեր կարևորագույն ու մեծագույն խնդիրն է, և մենք հետևողական ու անհոգնել աշխատելու ենք այս խնդրի վրա։ Բայց որպեսզի այս խնդիրը լուծվի, դրա հիմքում պետք է դնենք ճիշտ ճշգրիտ բանաձևեր։ Տարածաշրջանում խաղաղություն և կայունություն հաստատելը չի կարող Լեռնային Ղարաբաղի հակամարտության երեք կողմերից միայն երկուսի կամ մեկի պարտականությունը լինել։ Դա մի պարտականություն է ու պատասխանատվություն է, որ հավասարապես կիսում են հակամարտության բոլոր երեք կողմերը, և դա թույլ տվեք ասել, ընդհանուր պատասխանատվություն է, համատեղ աշխատանք, և հենց այս գաղափարն է, որ քննարկումների սեղանին եմ դրել Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ մարտի 29-ին Վիեննայում տեղի ունեցած հանդիպման ընթացքում։ Իսկ խաղաղության մեր բանաձևը ես բարձրաձայնել եմ դեռևս մարտի 12-ին Ստեփանակերտում տեղի ունեցած Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության անվտանգության խորհրդների համատեղ նիստում։ Եվ թույլ տվեք նաև արձանագրել, որ Վիեննայի քննարկումներում այս բանաձևը եղել է քննարկման հիմնական առանցքը։ Եվ այս կապակցությամբ կան որոշ թյուրիմացություններ, որոնք հարկ եմ համարում ճշգրտել և որոնց հարկ եմ համարում անդրադառնալ ևս մեկ անգամ։ Նախ ասվում է, որ Հայաստանի կառավարությունը, Հայաստանը պահանջում է Ղարաբաղյան բանակցությունների ֆորմատի փոփոխություն, և որպես հաղթանակ է արձանագրվում այն, որ մեր հարևանների կողմից, որ ֆորմատի փոփոխություն տեղի չի ունեցել և տեղի չի ունենում։ Ուզում եմ հստակ արձանագրել, որ Հայաստանի կառավարությունը, Հայաստանը Ղարաբաղի հարցի բանակցային ֆորմատի փոփոխության հարց երբևէ չի դրել։ Հայաստանի կառավարությունը դրել է բանակցային ֆորմատի վերականգնման հարց, այն որ Ղարաբաղի հարցի բանակցությունները պետք է տեղի ունենան ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության ֆորմատում, մենք երբեք ոչ մի վարկյան կասկածի տակ չենք դրել։ Իսկ ԵԱՀԿ Մինսկի խմբի ֆորմատը իր ձևավորման առաջինիսկ յուրոպեներից ենթադրել և ներառել է Լեռնային Ղարաբաղի ընտրված ներկայացուցիչների մասնակցությունը բանակցային գործընթացի։ Եվ բանակցային ողջ գործընթացի ընթացքում, թույլ տվեք ասել, Լեռնային Ղարաբաղը ներկա է եղել։ Եվ դա արտահայտվել է ոչ միայն մինչև 1998 թվականը, այլև 98 թվականից հետո։ Որովհետև եկեք ուղիղ նայենք փաստերին և ասենք, 98 թվականից հետո Հայաստանի Հանրապետությունը բանակցային սեղանին շուրջ ներկայացնող Ռոբերտ Քոչարյանը և Սերժ Սարգսյանը ըստ էության ներկայացրել են նաև Ղարաբաղը, և նրանք եղել են Ղարաբաղի ուղիղ ընտրված ներկայացուցիչ, և այս իմաստով ունեցել են լիարժեք մանդատ։ Եվ հետևաբար այսօր բանակցային գործընթացը
պետք է շարունակվի նույն տրամաբանությամբ, ինչ տրամաբանությամբ հիմնադրվել է դեռևս 90-ականների առաջին կեսին։ Ինչու է կարևոր Ղարաբաղի մասնակցությունը բանակցային գործընթացի, որովհետև չի կարող որևէ հակամարտության մասին, լուծման մասին խոսք լինել առանց այդ հակամարտության առանցքային կողմի, առանցքային ներկայացուցիչների մասնակցության։ Եթե մենք խոսում ենք առանց Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչների, ուրեմն մենք խոսում ենք ցանկացած բանի մասին, բայց ոչ հակամարտության կարգավորման, որովհետև այդ ֆորմատում ուղղակի անլուրջ է խոսել հակամարտության կարգավորման մասին։ Հաջորդ խնդիրը, որ մենք առաջադրել ենք, վերաբերվում են մադրիդյան սկզբունքներին։ Ինչպես Ստեփանակերտում ասել եմ, նույն կերպ ասել եմ նաև Վիեննայում, որ ինձ համար, որպես բանակցային գործընթացին նոր ներգրաված մարդ, անհրաժեշտ է հստակ պարզաբանում ստանալ, ինչ կարող են նշանակել մադրիդյան սկզբունքները գործնականում, ինչ հնարավոր ելքերի կարող են հանգեցնել այդ սկզբունքների արդյունքում շրջանակներում ընթացող բանակցություններ։ Եվ Վիեննայում ուզում եմ ասել, որ այդ հարցի հստակ պատասխանը չեմ ստացել, և միայն այն բանից հետո, երբ կստանամ այդ հարցի շատ հստակ պատասխանը, մենք հստակ կհայտարարենք, որքանով են ընդունելի և որքանով են անընդունելի այդ սկզբունքները մեզ համար, և ընդհանրապես ընդունելի են, թե ընդունելի չէ։ Ընդհանրապես ասվում է, որ այ մադրիդյան սկզբունքների ամենակարևոր առավելությունն այն է, որ ով ինչպես ուզում է, դա մեկնաբանում է, կողմերից յուրաքանչյուր։ Ես շատ հստակ ասել եմ և ասում եմ իմ դիրքորոշումը, որ դա անլրջացնում է ողջ բանակցային գործընթացը։ Դե պատկերացրեք իրավիճակ, երբ որ երկու պետությունների ղեկավարներ աշխարհի և հանրությունների ուշադրության ներքո հավաքվում են, հանդիպում են, մի քանի ժամ խոսակցություն են ունենում նույն սենյակում, և հետո երբ որ դուրս են գալիս նրանց պատմածները, թե ինչ է տեղի ունեցել այդ սենյակի ներսում, 180 աստիճանով մեկ տարբերվում են երբեմն իրարից։ Սա անլուրջ է և անլրջացնում է բանակցային ողջ գործընթացը։ Եվ եթե ուշադիր եղաք Վիեննայի հանդիպումից հետո, ես ամեն ինչ արեցի, որպեսի ահա ինքներս մեզ նման անլուրջ իրավիճակի մեջ չդնենք։ Եվ ուզում եմ հույս հայտնել, որ բանակցային գործընթացի բոլոր մասնակիցները զերծ կմնան այս տրամաբանությանը հակասող գործելակերպից, որովհետև քյուր կարծիք է, թե նման գործելակերպը կարող է անլրջացնել կամ վնասել կողմերից մեկին։ Նման գործելակերպը անլրջացնում է ողջ բանակցային գործընթացը, անլրջացնում է պետության ղեկավարի ինստիտուտը ընդհանրապես։ Եվ ես այս դիրքորոշումները շատ հստակ ձևակերպել եմ Վիեննայում։ Հաջորդ կարևոր խնդիրը մեծամտություն է ցուցաբերում ցանկացած իշխանություն և ցանկացած կառավարություն, ով մտածում է, թե ինքը կարող է կամ ինքն է Ղարաբաղի հարցի լուծողը։ Ղարաբաղի հարցի լուծող միայն մի սուբյեկտ կա, կամ տվյալ դեպքում երեք սուբյեկտներ, դրանք ժողովուրդներն են, և որևէ կառավարություն չի կարող որևէ լուծում առաջ մղել, եթե այդ լուծումները ընդունելի չեն ժողովրդի համար։ Եվ հետևաբար գնալ Ղարաբաղի հարցի լուծման կարգավորման նշանակում է ժողովրդի հետ համակայլ գնալ դեպի այլ լուծումը, հակառակ դեպքում այս տրամաբանությանը հակասող ցանկացած գործողություն դատապարտված է ձախողված։ Եվ ուզում եմ նաև ընդգծել, որ չի կարելի անընդհատ սպառնալ դիմացի ժողովրդին,
Ես ուզում եմ հատուկ ձեր ուշադրությունը հրավիրել այս փաստի վրա, որ դիմացի ժողովրդի հասցեին սպառնալիքներով հանդես եղող ցանկացած ոք սպառնալիքներով անուղակի հանդես է գալիս նաև սեփական ժողովրդի նկատմամբ։ Սա շատ կարևոր նրբություն է եւ հույս ունեմ բոլորս ենք արձանագրել, որ Հայաստանի կառավարությունը որևէ ժողովրդին չի սպառնում ոչ թե այն պատճառով, որ որևէ ժողովրդից կամ որևէ կառավարությունից վախենում է, այլ որովհետև մենք առաջին հերթին չենք կարող տրվել մեր ժողովրդին սպառնալու գայթակղության։ Սպառնալիքով ժողովուրդների հետ չեն խոսում։ Եվ ընդհանրապես մեզ հետ պետք չի խոսել սպառնալիքի լեզվով։ Մեզ պետք չի ընդհանրապես սպառնալ պատերազմով։ Պատերազմի սպառնալիքին մենք պատասխանելու ենք խաղաղության օրակարգով։ Անհրաժեշտության դեպքում խաղաղությունը պարտադրելու օրակարգով։ Խաղաղության կոչին մենք պատասխանելու ենք խաղաղության պատրաստակամությամբ։ Եվ մենք պատրաստ ենք աշխատել հանուն խաղաղության։ Դրա համար մի պարզ բանաձև ենք առաջարկում, որը լիարժեքորեն ընդունելի է միջազգային հարության համար։ Եվ այդ բանաձևը ես բարձրաձայնել եմ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում, ասելով, որ Ղարաբաղի հարցի ցանկացած կարգավորման տարբերակ պետք է ընդունելի լինի Հայաստանի ժողովրդի համար, Ղարաբաղի ժողովրդի համար եւ Ադրբեջանի ժողովրդի համար։ Քանի դեռ մեզ չի հաջողվել գտնել այսպիսի լուծում, որևէ լուծման մասին խոսելը ընդհանրապես անլուրջ է թվում, եւ ես սպասում եմ, որ Ադրբեջանի նախագահը նույնպես որդեգրի այս բանաձևը։ Եվ ուզում եմ հատուկ ընդգծել, որ Ստեփանակերտի օրակարգը, որը մենք բարձրաձայնել ենք մարտի 12-ին, ահա այդ օրակարգը Վիեննայի հանդիպման արդյունքներով մտել է մեր համատեղ քննարկումների օրակարգ, եւ սրանից որևէ մեկը որևէ տարբերակով չի կարող խուսափել, սա այլևս կայացած իրողություն է։ Եվ այդ իրողությունը արձանագրվել է նաև ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահների եւ երկու երկրների արտգործնախարարների համատեղ հայտարարությամբ։ Սիրելի երկրապահներ, այսօրվա համագումարը կարծում եմ ձեր անցած փառապանց ճանապարհի արժևորման կարևոր հանգրվանը պիտի դառնա։ Բայց արժևորման իմ բանաձևը եղել կա եւ կշարունակի մնալ ճշմարտության հետ առերեսումը։ Եվ ճշմարտության հետ առերեսվելիս պիտի համարձակություն ունենանք եւ խոսենք այդ պատերազմյան ժամանակաշրջանում տեղի ունեցած մի շարք երևույթների, զարգացումների մասին, որոնք ի վերջո բերեցին երկրակապահ կամավորականների միության, այժմ արդեն նախկին նախագահ, վարչության նախագահ գեներալ լեյտենանտ Մանվել Գրիգորյանի շուրջ աղմկոտ զարգացումներին։ Մենք պետք է հասկանանք, ինչպես եւ ինչու այդ ամենը տեղի ունեցավ։ Ցավոք, Արցախյան ազատամարտի խաղաղության զինադադարի կնքումից հետո մենք մեր հանրության որոշ հատվածներում ականատեսը եղանք մի երևույթի, որը կարծես թե միտում ուներ մեկնաբանելու, թե հայրենիքի առաջ հերոսություն գործած մարդիկ արտոնություններ են ստանում Հայաստանի Հանրապետության այլ քաղաքացիների նկատմամբ իրավունքների եւ պարտականությունների առումով։ Սա իրավիճակի թյուր ըմբռնում էր,
որովհետև այո, այս հաղթանակը կերտվել է մեր ազատամարտիկների կյանքի, արյան, առողջության գնով։ Բայց այդ հաղթանակը անհնար կլիներ առանց թիկունքում միասնական և վճռական ժողովուրդ ու պետություն ունենալու։ Եվ հետևաբար Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի պիտի իրեն այդ հաղթանակի լիարժեք սեփականատերը զգա, և դա է այդ հաղթանակը պահպանելու և զարգացնելու միակ ճանապարհը և հնարավորությունը։ Ընդհանրապես դեռ հին ժամանակներից պատերազմի ամենակարևոր մարտավարությունը և ռազմավարությունը հետևյալն է եղել։ Եթե ցանկացել են որևէ բանակի զրկել հաղթանակի հնարավորությունից, այդ բանակի ճանապարհները մաքրել են բնակչությունից, ժողովրդից, մարդկանցից, որովհետև ամայի դաշտերում բանակները չեն կարող կռվել, ամայի դաշտերում բանակները չեն կարող հաղթել, եթե նրանց կողքին, թիկունքին կանգնած չէ ժողովուրդը։ Հետևաբար Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները հավասար են օրենքի առաջ։ Հայաստանի Հանրապետության որևէ այլ քաղաքացի, լինի ազատամարտի, գեներալ, վարչապետ, պատգամավոր թե նախարար, չունի ոչ մի առավելություն որևէ այլ քաղաքացու նկատմամբ, և սա է այն ուղերձը, որ ես ուզում եմ այսօր այս ամբիոնից ևս մեկ անգամ հղել Հայաստանի Հանրապետության, Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներին, ազատամարտիկ թե ոչ ազատամարտիկ։ Այո, այս ազատամարտը մեզ տվել է բազմաթիվ հերոսներ, մեծ հերոսներ, լեգենդար հերոսներ, բայց ներողություն խնդրելով ուզում եմ ասել, որ հերոսությունը առողջության նման է, և հերոսությունը ամենօրյա, ամեն ժամյա խնամքի կարիք ունի, որովհետև այդ առանց այդ ամենօրյա խնամքի այդ հերոսությունը կարող է արժեզրկվել, և մեր մեծագույն խնդիրն է մեր ժողովրդի, մեր հերոսների հավաքական զոհողությունները չարժեզրկել, այլ դարձնել մի անկյունաքար, մի հզոր անկյունաքար, որի վրա պետք է կառուցվի, և որի վրա արդեն իսկ կառուցվում է ազատ և երջանիկ Հայաստանը։ Վազգեն Սարգսյանը ասել է 21-րդ դարը մերն է լինելու։ Ես ուզում եմ այսօր ասել, որ 21-րդ դարը արդեն մերն է, և մեզ մնում է ընդամենը մեկ բան անել։ Եվ մեզ մնում է ընդամենը մեկ բան անել, ամուր կանգնել մեր 21-րդ դարի, մեր հայրենիքի, մեր երազանքի, մեր երջանկության ու ապագայի պաշտպանության դիրքերում։ Եվ ուրեմն, կեցե ազատությունը, կեցե Հայաստանի Հանրապետությունը, կեցե Արցախի Հանրապետությունը, կեցե երկրապահ կամավորականների միությունը, կեցենք մենք